բոլոր իր իրերը, բոլոր իր գործողությունները հիշարժան են։ Փորձելով զսպել հույզերը, Կոմիտասը հաթ-հաթ ներկայացնում է Որդու Հուշանկյանը պահպանող լուսանկարներն ու դրանց հետ կապված պատմությունները։ Այս նկարը ինքն է նկարել իրեն հոկտեմբերի 10-ին, պատերազմի ժամանակ։ Այդ օրը մայրիկի ծննդյան օրն է։ Հետո իմի բերելով մտքերը խոսում է հայոց պատմությունը ուսումնասիրելու, դրա մեջ խորամուխ լինելու Որդու անհագուրտ ձգտման մասին։ Պատմություն շատ էր սիրում, պատմություն չափազանց սիրում էր և տիրապետում էր, ամեն ինչ անգիր գիտեր բոլոր իրադարձությունները։ Եվ թերևս դա էր պատճառը, որ ավարտելով ավագ դպրոցը Դավիթ Անվարան դիմում և ընդունվում է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի արվեստաբանության բաժին։ Ներ ուսումնառության ոչ ժամանակաշրջանում միայն սովորել է 20 գնահատականով, երբեք ցածր գնահատական չի ստացել։ Երբ նրա ստուգման գրկույկն է սպասում թերթում, տեսնում ես իսկապես գործունենք խոհուն, խելացի, կազմակերված մարդու հետ։ Ուղղակի շատ հաճելի տղա էր, շատ բարի, շատ խելոք, լավ։ Դավիթի պարագայում իր ազնվությունը, նրբությունը, նաև հոգեկան նրբությունը, այսինքն հոգուներ աշխարհի նրբությունը իրոք բացառիկ էր և նա շատ այդպես ջերմ անձնավորություն էր, իրոք շատ ազնիվ, լավ անձնավորություն էր։ Ուսման ավարտին երկամյա ժամկետային պարտադիր զինծառայության մեկնելու փոխարեն Դավիթ հանձնում է մեկամյա սպայական դասընթացները և 2020-ի օգոստոսին ազգային բանակի շարքերն է համալրում իբրև սպա, զբաղեցնելով մարդկոցի հրամանատարի պաշտոնը։ Շատ էր ուզում սպայը, շատ էր սիրում սպայական դիրքը և գիտեք մեկ տարի գերազանց նաև ստեղ Վազգեն Սարգսյանի անվան համալսարանում ուսումնասիրեց, սովորեց։ Անցել էր ընդամենը մեկ ամիս, երբ սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմը։ Դավիթը զինակից սպաների և զինվորների հետ առաջին իսկ օրվանից ներգրավեց պատերազմական գործողություններին, անթերի հաշվարկների շնորհիվ ապահովելով հրետանուն ճշգրիտ նշանառությունը։ Ժամանակին կոնկրետ ինչ հրաման տրվել է իրանց մարդկոցին, իրանք շատ արագ ժամանակին գործել են ու հակառակորդին մեծ վնասներ են պարգևել և զոհեր։ Դավիթ հենց տված հրամաններով մենք կարողացանք այդ հակառակորդի առաջխաղացումները բոլորը կասեցնել, որպեսզի հակառակորդը չթափանցի մեր դիրքեր։ Դավիթի հայրը հիշում է, որդին փորձում էր գրեթե ամեն օր զանգահարել իրենց, գիտակցելով, որ միայն այդ կերպ կարող էր հանգստացնել ու փարատել գիշերները չքնող ծնողների մտահոգությունը։ Այդ հեռախոսազրույցների ընթացքում ծնողներին մշտապես գոտեպնդող ու ոգևորող Դավիթը միայն մեկ անգամ էր ակնարկել, որ հնարավոր է ետ չվերադառնա մարտի դաշտից։ Ասաց, որ լարվածությունը շատացել է, ստեղից դժվար թե կարողանանք փրկվել, այդպես մի պահ, չգիտեմ, երևի սայթակում էր իր կողմից, ինքը երևի պատահաբար ասաց, որտեղ չէր ասի, հետո ուղեց ասեց, բայց պապ, դու չմտածես, թե ես իմ կյանքի մասին եմ մտածում կամ վախենում։ Ասեց, ուղղակի չեմ ուզում, որ դուք վատ զգաք։ Նոյեմբերի սկզբին, կենտրոնացնելով ուժերը, հակառակորդը փորձում էր օր առաջ հասնել առավելության։ Բացահայտելով հրետանու կրակը ուղորթող ու ճշգրտող հրամանատարական դիտակետի վայրը, նա հրետանային միջոցների ամբողջ կրակը ուղում է Դավիթի և նրա զինակից տղաների ուղությամբ։ Շատ հազգադրյալ դեպքերում է հանդիպում, որ հրետանային հրաձգային զենքով մարտվարի հակառակորդի հետ մոտիկ տարածությունից։ Իրանց այդ էլ վիճակվել, որ իրանք մարտի մեջ են մտել հակառակորդի մեջ, շատ մոտիկ տարածությունից, և ինքը իր զինվորներին հետ ուղարկել, մնալով մի սպայի հետ առաջնագծում։ Որպես սպա, ինքը իր առաջադրանքը կատարել է։ Իր այդ քայլի համար մարտական ծառայության մեդալի և մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի հետ մահու արժանացած Դավիթ Գրիգորյանի երկրային կյանքը ընդհատվեց 2020-ի նոյեմբերի 3-ին, սակայն արմահ հերոսը այսօր էլ ապրում ու ոգեշնչում է իրեն ճանաչող, նրա մարդկային տեսակը գնահատող մարդկանց սրտերում և հուշերում, ակամա դառնալով հայնասիրության և հակառակորդի առջև չընկրկելու խորհրդանիշ։ Նա եզակ էր, նա պետք է դառնար մեր վաղվա գիտնականը, մտավորականը, հետազոտողը։ Մենք պարտավոր ենք հիշենք իրան մանտաղաներին, իրան, որովհետև իրանք
իրանց կյանքը նվիրեցին մեզ, որ մենք շարունակենք իրանց գործը, մեր երեխաներին դաստիարակենք իրանց նման։ Դավիթը շատ սիրում էր արվեստը, ճարտարապետությունը, մշակույթը, չէր կարող թշնամուն մոտ թողել, եւ պետք է իրոք սրբորեն պաշտպանենք մենք բոլորս այն տարածքները, որոնք ներկվել են մեր հերոսների արյամբ։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։